տարբեր վայրերում, բնակավայրերում, առանց իմանալու, թե սրանցից ով որ վայրում է բնակվում, այդ գործողությունները չեն վստահում, գործողությունն են իրականացնում։ Քաղաքացիները մոտենում են կամ իրենք մոտենում են քաղաքացիներին, բացատրում են գործողությունների իմաստը, բովանդակությունը, էությունը, եւ ովքեր ցանկանում են մոտենալ եւ իրենց անվստահությունը հայտնել, մոտենում եւ հայտնում են, ովքեր ոչ, բարի ճանապարհ են մաղթում բոլորին։ Եւ կան տասնյակ, եթե չասեմ հարյուրավոր քաղաքացիներ, ովքեր այդ պահին չեն ցանկանում մոտենալ եւ որևէ խնդիր մինչեւ այսօր չի առաջացել, եթե նրանք իսկ ագրեսիվություն չեն դրսևորել, չեն հարձակվել մեր երիտասարդների վրա։ Այդպիսի դեպքեր 1-2 եղել են։ Եւ այդ օրվա դեպքը բացառություն չէր կարող լինել, պարզապես մարդկանց մոտենալու եւ ոչ էլ իմացել են մեր երիտասարդները, որ այս երևույթի մայրն է, ծառն է, այդ պտուղի ծառն է։ Եւ առաջին փորձով մի կերպ տիկնոջը փորձել են ճանապարհել խաղաղ կերպով, եւ սակայն չի հանգստացել երևի կամ իր արժանավոր որդու հորդորով վերադարձել է երեկոյան ժամին, այս անգամ ձեռնափայտով, եւ փորձել բոլոր առումներով, թե հայհոյանքներով, թե հարձակվելով մեր երիտասարդների վրա, թե ամենա, ինչ ասեմ, անպարկեշտ վարքագծով փորձել է ինչ-որ բան անել։ Ես ուղղակի հիացած եմ մեր երիտասարդների վարքագծով, որ մինչև վերջ կարողացել են պարկեշտություն դրսևորել։ Այդուհանդերձ հաշվի առնելով, որ թեպետ թե այդ կինը եւ թե իր որդին հետո, իսկ առաջ էլ չեմ ասում, իրենց վարքագծով ցույց են տվել իրենց իրական պատկերը։